Վանաձորի Սուրբ Աստվածածին թիվ 15 նախադպրոցական ուսումնական հաստատությունում տոն էր։ Ավագ խմբի երեխաները մանկավարժ Նունե Մարությանի շնորհիվ տնօրինությանն ու ծնողներին ներկայացրեցին Սուրբ Հարության տոնը։ Նախ երեխաները բոլորին փոխանցեցին Քրիստոս հարյա վիմեռելոց լուսավոր ավետիսը, ապա հնչեց տերունական աղոթքը։ Երեխաները ոչ միայն աղոթում էին, այլև բացատրում Հայր մերի ամեն մի տողը։ Ինչ է հարության տոնը, ինչպես պետք է պատրաստվելու նշել, տոնական սեղաններին ինչ պետք է լինի եւ այլն։ Երեխաները մանրամասն ներկայացրեցին այդ ամենը։ Երգեցին շարականներ, բեմադրեցին Քրիստոսի հրաշափառ հարության տեսարանը։ Երաժշտական ձևավորման հեղինակը դաշնակահար Կարինե Հովհաննիսյանինն էր։ Այս ամենում իր ներդրումն է ունեցել նաեւ մանկապարտեզի տնօրեն Մարիամ Սաղաթելյանը։ Ապա երեխաների կատարմամբ սկսվեց ժողովրդական երգն ու պարը, բայց սա դեռ ամենը չէր։ Փոքրիկները նախաձեռնել էին նաև թեմատիկ ցուցահանդես, որտեղ ներկայացրել էին իրենց ձեռքի աշխատանքները։ Տոնական միջոցառման ավարտին սաներին, մանկավարժներին ու ծնողներին իր օրհնությունը բերեց Գուգարաց թեմի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Վահան Քահանա Ազարյանը։ Երեխաները համոզված են խոսում այդ բաների մասին։ Մենք միայն պարտավորվում ենք իրենց ասածը կյանքի վերածել, գործի վերածել եւ արդեն ամեն ինչ արված կլինի։ Իրենց ասած խոսքը հիմնավոր դարձնել, եթե երեխաները պատվիրաններն են ասում, դրանք դժվար չէ պահելը։ Նրանց պարզապես նրանց աչքի առջև մենք մետերս պիտի կարողանանք պահել, որպեսզի դա ամուր արմատ գցի իրենց մեջ։ Որպեսզի իրենք համոզված լինեն, որ այն խաղաղությունը, որ երազում են, դա մեր ձեռքերի մեջ է, մենք կարողանում ենք դա։ Ու իրենք տեսնեն, որ դա սուտ խոսքեր չէր, այլ իրականություն կարող է դառնալ իրենցից ամեն մեկից փոխանակ։ Հենց սա էլ արմատն է Քրիստոսի հարության։ Ուրիշ ոչինչ չկա հարության իմաստի մեջ, քան այդ քրիստոնեական ողջ պատվերների իրագործումը, որովհետև Քրիստոս նույնպես ամեն ինչ ասավ, բայց եթե հարություն չառներ, անիմաստ կլիներ այդ բոլոր ասածները։ Այդ խոսքերն ամուր բռնել, մեկը մյուսին շատ սիրելը, դեր մեկը մյուսով ապրելը շատ կարևոր է։ Ամեն օրյա դեր այդ մանուկների աղոթքը, գիտեք ինչքան կարևոր է։ Եք ինչքան է զորացնում դեր հայրիկներին ու մայրիկներին, ինչքան մեծ ուժ է տալիս դա։ Աստված այդ ուժը վերցնում ու լցնում է նրանց վրա։ Ենք ուժ են առնում, կարողանում են աշխատել, կարողանում են ձեզ սիրել, գալիս են տուն ձեզ տեսնում են ուրախանում են, ամբողջ աշխատանքի հոգսերը մոռանում եւ այդպես կյանքը դառնում է մի զվարթ, ուրախ աշխարհ։ Միշտ ուրախած եք դերիքան ապրեք։ Վանաձորի քաղաքապետարանի կրթության եւ մշակույթի բաժնի վարիչ Գագիկ Աղաբաբյանը եւս շնորհավորեց ներկաներին ու նախաձեռնության հեղինակներին նման երեխաներ ունենալու համար։ Երբևիցե վերջին տարիներին, ինչպես վերջին տարիներին, մեր երեխաները կամ մեր սերունդներից այսպես հայեցի չի դաստիարակվել, որքան որ անկախությունից հետո, երբ արդեն ինքներս էինք մեր երկրի տերը եւ ինքներս էինք մեր ապրելու ձևը որոշողները։ Ավելի ակտիվացավ եկեղեցու դերը, հոգևորի հետ կապը եւ ես ուրախ եմ, որ մեր հոգևոր հայրերը ամեն ինչ անում են, որպեսզի ժողովրդին մեր հոգևոր գանձերի հետ, մեր հոգևոր օրենքների հետ, կանոնների հետ, ինչպես մենք պետք է ապրենք, ավելի կապեն եւ այն պատվիրանները, որ մենք լսեցինք մեր երեխաների շուրթերից, ցավոք սրտի, այնքանը չի, որ մենք կարողանում ենք պահպանել այս կյանքում եւ մեր եղած դժվարությունները, այս կյանքում տեղ գտած թերությունները, բացասական երևույթները հիմնականում կապված են նաեւ այդ կանոններով չապրելու հետ։ Ինչևից ես հույս ունեմ, որ մենք նաև բավականին բաներ սովորեցինք երեխաներից եւ կաշխատենք իրենց ասածով ավելի շփվել այստեղից դուրս գալուց հետո, որտեղ այս շենքը ինձ համար լոքշինություն չէ, սա փոքրիկ մի եկեղեցի է նաև, հոգևոր տուն է, որտեղ նաև երեխաները ստանում են այդ դասերը եւ կարողանում են արդեն մեր Աստծո տունը մտնելուց հետո մտնել հոգիները մաքուր ձևով ինչ-որ մի բան կանոններ սովորած եւ այնտեղից դուրս գալ սրբագործած ձևով։
Սրտան շնորհավորում եմ բոլորին եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել Տիկին ձեզ, հատուկ շնորհակալություն նաեւ Տիկին Կարինեին, ինձ համար այս մանկապարտեզում, ինչպես նաեւ մեր շատ մանկապարտեզներում, ասեմ, որ բավականին թարմեցված միշտ ծրագիր եմ ես լսում, երաժշտական կատարումներ, որոնք եթե մասնագետը իրոք շատ բարձր մակարդակ է, մենք նաեւ հետաքրքիր կատարումներ ենք լսում։ Շնորհակալություն ձեզ, որ այսպեսի գեղեցիկ հանդես եք պատրաստել, նաեւ տնօրինությանը, որ մշտապես ուշադրության կենտրոնում է պահում ցանկացած երևույթ, ցանկացած երեխաների աղաչող։ Տնօրեն Մարիամ Սաղաթելյանն իր շնորհակալությունը հայտնեց բոլոր մասնակիցներին, ողջունեց փոքրիկներին իրենց ջերմեռանդության, պատրաստվածության ու ոգևորության համար։ Այն հիմքը, որ դրել ենք, ուզում եմ, որ հետագայում դուք շարունակեք։ Եվ այն երեխան, որը գիտի այսօր 10 պատվիրանները, գիտի աղոթել եւ գիտի որոշակի գիտելիք ունի, նա կյանքում հնարավոր չէ, որ վատ մարդ մեծանա։ Ով է, որ մեր այս փոքրիկ դաստիարակությունը, որ տվել ենք ելնում, կշարունակվի բոլորիս ընտանիքներում, որովհետև հայը երբ պատմում է քրիստոնեական դաստիարակությամբ, իրոք հայը պահպանելու է մեզ Հայաստանը։ Շնորհակալություն ձեզ ընկերուներին, եւ կարելի շատ շնորհակալություն, մեզ լավ, ձեր ինքան շատ գոհ ենք, իսկ թվում է բոլոր ծնողներից այդ համաձայն կլինեն։ Ես միշտ ներկա եմ եղել միջոցառումներին եւ յուրաքանչյուր հանդես, որ ուներ նպատակը, իրոք բարձր մակարդակով հասած էր իր նպատակի գագաթնակետին։ Ողջունում եմ բոլորիդ, ընկեր Մարիամի ասած այդ ծիլերը, որ դրվեց այսօրվանից ձեր միջոցով, այ աշխատենք դա պահենք եւ ընտանիքում եւ դպրոցում։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յուլչյան, Միք հեռուստաընկերություն։